պատերազմը։ Սա ապրիլյան պատերազմը չէ։ Հետ ենք վերցրել, թե հետ չենք վերցրել, սա այս փլումեական նշանակություն։ Այստեղից չեմ կարող շնորհակալություն չհայտնել Հայաստանի Հանրապետության իշխանությունների, որոնք ոչ թե այս փուլում արդեն մենք ներդաշնակ իրականացնում ենք, այլ միասին ենք իրականացնում ամբողջ գործընթացը, կառավարման, մարտական եւ այլն։ Հատուկ ուզում եմ կարևորել վարչապետի դերակատարությունը, որ կապի մեջ ենք ոչ թե 1-2 անգամ, այլ եթե կապը լինում ժամը 1 առնվազն, Հայաստանի իշխանությունները տեղեկացված են ամբողջ պրոցեսի առումով, սկսած առաջնագծի եւ ներքաղաքական ժողովրդի ավելի ճիշտ առօրյայի մասով, ժողովրդի պրոբլեմների առումով, եւ չկա մի խնդիր, որ վարկյանների ընթացքում լուծում չստանա։ Վիճարցիներական գործանի վիճեսին չենի մեր փորածը, թույն Ստեփանակերտի մտի պրծասի, պահ, պախիասա չիք, մույն ոգևորվա ծաղած գենավ ոգևորվա չուշի իրո։ Չեսին չենի մեր փորածը, թեսին չենի մեր փորածը, թեսին չենի մեր փորածը։ Պատերազմ է, կլինի եւ հակարձակումներ, եւ հետնահանձներ, եւ դրա համար ես նշում եմ, մենք հաղթելու ենք։ Խփում ենք, վառվում ենք եւ ինչքան տեխնիկա արդեն ոչ հաշվում են, քանի հատ ենք խփել, մենք չենք խնդրելու զինադադար։ Սա պիտի բոլորս իմանանք։ Մենք պիտի պարտադրենք զինադադար։ Եթե մենք խնդրենք զինադադար, դա լինելու է Հայաստանի վախճանը։ Ու շատ լավ լուրեր ենք լսելու ռազմաճակատից։ Թուրք-ադրբեջանական ծրագիրը ձախողվել է եւ ունենալով 1-2 նպատակ միևնույն ժամանակ, նրանցից որևիցե մեկը այս փուլում չի ստացվի։ Մենք կանգնեցրել եւ կանգնեցնում ենք այն հարցակման ալիքը, որը որ դեռ փորձում են առաջ տանել մեր բարեկամները, մեր երեխաները, բարձրաստիճան պաշտոնյաների եղբայրները, երեխաները նույնպես գտնվում են առաջնագծում։ Առաջին ընտրությունը դա Լավրովի պլանն է, որով Ալիևը հնչեցնում էր, որով հետ է վերադարձվում, ազատագրվում է, այսպես ասած, չակերտավոր ձևով 5 շրջանը, հետո 2-ը, իսկ Արցախի կարգավիճակը մնում է հետագա քննարկումների վրա։ Սա ինձ համար անընդունելի է։ Մենք այսօր միակ ձևը դա պարտադրել խաղաղությունն է, եւ դա մենք կարող ենք անել, եւ մեր համակարգացիները այս երկու տարբերակի մեջ պետք է ընտրություն կայացնեն։ Ինձ համար, մեր թիմի համար ընտրությունը ակնհայտ է։ Փաշինյանի 2 տարվա գործունեությունը հանգեցրել է նրան, որ մենք 20 օրը կարողանում ենք դիմակայել ավելի մեծ ուժերի, քան երբևէ եղել են տարածաշրջանում։ Հանգեցրել է նրան, որ մենք բացի 80-ական զենքերից այսօր ունենք զենքեր, որոնք որ մեզ թույլ են տալիս դիմակայել 2.5 ընդամենը տարվա ընթացքում, եւ ես ցավով պետք է արձանագրեմ, որ վախենում եմ այն մտքից, որ Աստված մի արածցե հեղափոխություն չլիներ, հիմա մեր թշնամին լավագույն դեպքում Ստեփանակերտում էր, այլևս սա մի գործընթաց է, որը ռեալ շանս է ստեղծել մեզ համար անել այն, ինչ որ մենք հիմա անում ենք։ Դա այն է, որ մենք գնում ենք Արցախի ճանաչման ճանապարով, ամեն մի զոհը, մեր ամեն մի վիրավորը մեզնից կյանք է տանում, մեզնից բոլորից կյանք է տանում եւ մեզ սպանում է, բայց ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք, որովհետև ես տեսնում եմ դա, ես դա տեսնում եմ դիվանագիտական դաշտում, եւ ես դա տեսնում եմ ռազմական դաշտում, եւ ես տեսնում եմ ռազմական լուծման հնարավորությունը, այսօր հաղթելու ենք։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալներ ռուսական պետության։ 17 կուսակցությունը 17 մարդ չունեն,
կարևորը հանրային աջակցություն չունեն, դա նշանակում է չունեն հանրային հենարան, այդ իրենց հենարանը ոնց է լուտոկրատական իշխանության նախկին այդ զանգվածն է, բայց դա հայ ժողովրդը չի, դա սեգմենտ է, ժողովրդին դիմել, վիրավորել, դրդել, չէ, պարտադրել, ինչու՞ չէ կապստամբում, լավ են անում։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալեն է ռուսական պետության։ Մեր երկրում ինքնիշխանը ժողովուրդն է, տարօրինակ Հայաստանում գիտեք ինչ կա, Աբստամբել է մի զանգված, որը երկիր կեղեքել է, խայտառակություն է, սովորաբար կեղեքված հատվածն է Աբստամբում, Հայաստանում էստեղության Աբստամբական վիճակում է երրորդ հանրապետության այն զանգվածը, որ երկիրը փակուղի է մտցրել, այդ ազգային փրկության ինչ, ինչ է փրկում ինքը, իսկ վարչապետը իրեն պիտի ասել ինչու չի տալիս հրաժարական, որտեղ հանրային պահանջ չկա։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալեն է ռուսական պետության։ Ժողովուրդը այդուհանդերձ մնում է վարչապետի հետ, խորհրդարանում չկա ճգնաժամ, իսկ օրինական իշխանությունը այսօրվա իշխանությունն է։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալեն է ռուսական պետության։ Պետությունը չի կարող քանդվել։ Իսկ ձեր հրառանալով պետությունը քանդվելու է։ Իհարկե։ Վտանգում ես սահմանադրական կարգը, օրենսդրությունները բոլոր, եթե ժողովուրդը որոշում է, որ այս իշխանությունը իրեն պետք չի, ժողովուրդը պիտի որոշի, չեն կարող ինչ-որ մեկը գա ասի այդ իշխանությունը տուր ինձ, այդ իշխանությունը մերը չի, այդ իշխանությունը պետք է վերադարձնել ժողովրդին, ըստ քայլերի հաջորդականությամբ, եւ նա, ով որ ասում է հենց հիմա այդ տուր իշխանությունը ինձ, գնա եւ ժողովրդից ուզի այդ իշխանությունը, որտեւ իշխանությունը մերը չի, իշխանությունը ժողովրդինն է, եւ դա չի պիտի խախտել, այդ էլ որ խախտվեց, վերջացավ Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա այդ մարդիկ, ովքեր ինձանից, իմ մեր թիմից, մեր իշխանությունից իշխանություն են ուզում, իրանք նույնիսկ չեն էլ հասկանում իրենց խոսքի վտանգավորության աստիճանը։ Հայաստանի այս ներքաղաքական իրավիճակը յանիս հենց ներքաղաքական վիճակը, ասեմ, այդքան էլ է, դենց մի բարդ չի, պրոստովակի մի քանի բաշի բոզուկներ հելել են ոտի վրա, դրանց հերեկանից ենք մենք վաղը միսօրի, դրա մասին չի խոսքը։ Ուզեցավ Ալիևը փորձի Հայաստանում իրականում այդպես վիճակը, կամ ասենք նույն վիճակն այն իշխանությունը այն ժամանակվա, այն նորվա իշխանության մասին խոսքը, ինքը փորձես տեսավ, չէ, էսի ուրիշա, էսի ոչ Սերժա, ոչ Ռոբերտա, իրանց հարազատները չեն, սա լրիվ ուրիշ իջևանցի է, միատ կատաղած եկելա, ու իրանց հերը անեցի։ Բայց այդ նախկիններն ասում են, որ ձեր նշած իջևանցին եկել է, որպեսզի տարածքներ հանձնի, բայց ինչ ենք տեսնում այս օրերին։ Այդ նախկինները, ասեմ, Նիկոլը ընտղեն չի, ինքը շատ խելացի տղա է, նա ոնց կարա, նա իրական հայ տղա է, նա ոնց կարա ասենք հողերի մասին անգամ բան անի, դե մի թող մտածեն այս բաշի բուժումները, որ ասում են, որ Նիկոլն եկել է հող տալու, դե մի մենք հողը չենք գրավում, մենք առաջ ենք գնում, ազատագրում ենք մեր եղածը։ Դավաճանությունը եղել է, թե չի եղել, այո, իրականում եղել է դավաճանություններ, շատ եղել դավաճանություններ, ասում են Նիկոլը դավաճան, կանգնում գոռում են Նիկոլը դավաճան։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ այդ անուղիղներին, էլի, դավաճան, որ ասում են, գնում է, հաստում է, ասենք, գնում են, հաստում են Արցախ ու փախնում են, ու չեն ներկայանում այնտեղ կանգնելու մարդկանց երեխեքի կողքերքը։ Ես որպես պաշտպանության նախարար ասում եմ, այդ ձևաչափը տարածքներ խաղաղության դիմաց, ես այսօր վերաձևակերպել եմ, մենք հակառակն ենք, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Սինաց կոչ եմ անում պատրաստվել վրեժի, պատրաստվել վրեժի, այս կորուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք վարվել, այս երկիրը թալանացներին, զինվորի հացը գողացածներին, զինվորի զենքը գողացածներին, քաղաքացու արժանապատվությունը գողացածների նկատմամբ մենք ճիշտ չենք վարվել, այո, ես ներողություն եմ խնդրում դրա համար, այդ տականքներին,
Եվ բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են ինչի մասին է խոսքը, ես կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Որովհետև այո, մեր զինվորների վրեժը մենք դրանցից պիտի հանենք։ Մեր հայրենիքի կորսված հայրենիքի վրեժը մենք դրանցից պետք է հանենք։ Մուշե։ Շարունակեն։ Զենքարաները քեքին տարան հին զենքերով, պահեցնում տարան զենքերը պահին։ Գեներալներ ու հրամանատարները փախան։ Հիմա գող եք մեր երկրի վիճակը։ Այո, ինձ։ Մեր վարչապետը շատ լավն է, թողան աշխատի։ Ոչինչ որ հողերը հանձնել։ Լա չի հանձնել, հա։ Հողերը հանձնել են 30 տարի առաջ։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ քաղաքը։ Վարչապետը ինչ որոշում է դել կանոն։ Որ արդարությունը վերականգնելու։ Մենք արդարություն ենք պահանջում։ Ես մտածում եմ, որ դատարանները խեղաթյուրված են ընդամենը։ Դա երբևէ դատարանը, դատական իշխանությունը, կառավարությունը, օրենսդիր մարմինը դա ժողովրդիննա։ Ժողովուրդը իրենք են եկել, դա որևէ մեկի կոչով չի։ Դա արդարություն պահանջելու հարցնա։ Լուծումը այս է, ժողովուրդը իր կամքն է ցանկանում արտահայտել եւ պահանջում է, որ լինի օրինավոր, ճիշտ, բարի, բարյացակամ երկիր։ Մյուս անգամ մեր հարցերինի պատասխան հիշեցնել Թուրքիան եւ Ադրբեջանը։ Հակառակ դեպքում ամեն անգամ կհիշեցնենք 4-օրյա պատերազմը, պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի ձախողելու ձեր պատասխանատվությունը եւ ամեն անգամ կհիշեցնենք, որ այդ գործը դեռ այդ հարցը հետաքննված չի պատշաճ մակարդակով եւ անպայման պետք է քննվի, թե ովքեր մասնավորապես հանրապետական կուսակցության որ բարձրաստիճան ներկայացուցիչները ձախողեցին Հայաստանի Հանրապետության պատշաճ պաշտպանության կազմակերպումը եւ հարյուրավոր զոհեր տվեցին 4-օրյա պատերազմի ընթացքում։ Ապրիլյան պատերազմը Ադրբեջանը համաձայնեցրած է եղել Ռուսաստանի հետ։ Հողեր ԵԱՏՄ-ի դիմաց, երբ որ Ադրբեջանը հետ է ստանում իր հողերը, ազատագրված տարածքները առնվազն պետք է վերադառնային Ադրբեջանի հսկողության տակ, Ռուսաստանի խաղաղարար ուժերի ջանքերով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը կամ ինչ-որ ուրիշ կոնֆիգուրացիա պետքա զերծ փրկվեր ադրբեջանական բանից, գերությունից, ու ինչպես 20 թվին Հայաստանն ու Ադրբեջանը դարձան խորհրդային միության անդամ, նույնքերպ պետք է արդեն մի փոքր այս սցենարով դառնային ԵԱՏՄ-ի անդամ։ Ինչի կործանիչ ավիացիա չունի Հայաստանի Հանրապետությունը, ասում են դե հնարավորությունների հարց է։ Պարոնայք, ձեր գործի անունը այդ հնարավորությունը ստեղծելն է։ Պետք չի նաև թողել, որ Հայաստանի Հանրապետությունը բոմժ դառնա։ Հայաստանից գողացվածը պետք է վերադարձվի ու Հայաստանի թշնամիները պետք է ծնկի գան։ Հայերն ու ադրբեջանցիները ցավոք առայժմ շփվում են հայհոյանքների եւ ատելության լեզվով։ Նման խոսակցություն սկսել եմ ես ինքս անձամբ մի քանի անգամ Հայաստանի խորհրդարանի ամբիոնից հայտարարելով, որ Ղարաբաղի հարցի կարգավորման որևէ տարբերակ պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Հեղափոխությունը որտեղի ունեցավ, ինչը
բերեց նրան, որ Ադրբեջանում գնահատեցին, որ հասարակությունը ավելի միավորված է եւ ինքը Ղարաբաղի հարցում արդեն ունի դիրքորոշում եւ հնարավոր չի տարանջատել տարբեր տեսակետներ հասարակությանը։ Դա հիմնական պայմանն է, որ ինքը այսօր չի կարող սկսել լայնածավալ պատերազմ եւ հասնել իր նպատակին։ Որտեղ մենք ունենք հզոր հակաօդային պաշտպանություն, որը լավագույնն է տարածքի շրջանում։ Մեր բանակի հզոր լինելը կանխում է պատերազմ։ Վերջի ժամանակահատվածում, դուք շատ լավ գիտեք, նոր զենք է ձեռք բերվել հակաօդային պաշտպանության, ռադիոէլեկտրոն պայքարի։ Հստակ տեսնում ենք, որ մի տարվա ընթացքում բանակի բյուջետը ավելացել է 28%-ով, ձեռք է բերվել տարբեր զինատեսակներ եւ լրջագույն զինատեսակներ, որ ասենք թե հակաօդային պաշտպանության տոր համակարգը որ ձեռք է բերվել, դա հստակ թույլ չի տալիս, որպեսի Ադրբեջանի օդուժը կարողանա գործել էֆեկտիվ հիմա եւ պատերազմի սկսման ընթացքում։ Ռազմաքաղաքական բալանսը իօկուտ Ադրբեջանի չի։ Եվ եթե Ադրբեջանը փորձի սկսել ռազմապատերազմ, ապա նա պարտվելու է, որտեղ մենք ունենք այնպիսի միջոցներ, որը ի վիճակի են ոչնչացնել Ադրբեջանի ողջ տնտեսական ներուժը։ Միջադեպեր կարող է լինել, որ սամանի մոտ գան եւ հիմա նորից եմ ասում, հիմա այդ աշխատանքներ է տարվում։ Եվ այստեղ մտահոգվելու որևէ մի բան չկա։ Այստեղ պետք է շատ ուրախալի լինել եւ ԱԱՑ-ն մի քիչ առաջ հայտարարություն է տարածել, որտեղ եթե այդպիսի դեպքեր ա լինում, անհասկանալի մեր քաղաքացիների համար, ապա իրենք պետք է կապեն թեժգից ԱԱՑ-ի եւ այդ ինֆորմացիան ամբողջովին ներկայացնել եւ համապատասխան միջոցով կձեռնարկվի, որպեսի բացահայտվի ինչ ա տեղի ունեցել եւ մեր հանրությունը իմանա։ Բայց պետք չի պանիկայի ենթարկվել։